հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոել ընկերությունը իր Start All ապրանքանիշով։ 2015 թվականի լավագույն մատակարար Նակոել ընկերությունը ներկայացնում է գերմանական հերթական բարձրորակ շարժիչային յուղերի և անտիֆրիզի Startol ապրանքանիշի լայն տեսականին։ Startol-ը մատչելի է և նախատեսված է բոլոր տեսակի մեքենաների համար, անկախ դրանց շահագործման պայմաններից։ Startol, գերմանական որակ, համաշխարհային ստանդարտ։ Նակոել ՍՊ, լավագույն յուղերի մատակարար։ Ողջույն մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Ես շատ ուրախ եմ, որ մենք կրկին հանդիպել ենք։ Այս նախատոնական օրերին բոլորը, այդ թվում նաև մենք, ցանկանում ենք ամփոփել տարվա ընթացքում ունեցած ձեռքբերումներն ու ինչու՞ չէ նաև անհաջողությունները։ Մեր այսօրվա թողարկումը ամբողջովին նվիրում ենք տարվա ընթացքում անցկացված հայաստանյան ավտոմոբիլային կյանքին վերաբերվող միջոցառումների ամփոփմանը։ Այդ միջոցառումները այնքան շատ են ու բազմաբովանդակ, որ պահանջվեց ամբողջ 3 օր, որպեսզի իմի բերվեն բոլոր արդյունքներն ու ձեռքբերումները։ Մենք կփորձենք հնարավորինս ամբողջական ներկայացնել բոլոր 3 օրերի իրադարձությունները։ Եվ այսպես, Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիա, այստեղ անցկացվում է անցնող տարվա սպորտային եւ այլ միջոցառումների մասնակիցների եւ տարբեր անվանակարգերում հաղթողների մրցանակաբաշխություն։ Նախ ռետրո մեքենաների երթ դեպի Արցախ, նվիրված Մայիսյան երատոնին։ Սա իհարկե բավական ծավալուն միջոցառում էր լի հետաքրքիր ու բովանդակալից իրադարձություններով։ Ֆեդերացիայի փոխնախագահ Սուրեն Մխիթարյանը սերտիֆիկատներ է հանձնում այս կարելի է ասել ամենամասշտաբային միջոցառման մասնակիցներին։ Մենք իհարկե չենք կարող բոլոր մասնակիցներին անվանական նշել, դրա համար մեզ ժամանակը չի բավականացնի։ Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի նախագահ Գագիկ Աղաջանյանը շնորհակալագրեր հանձնեց այս ավտոերթի աջակիցներին։ Աջակիցների թվում իհարկե առանձնակի կարելի է նշել Flash Motors ընկերությունը, որը արդեն քանի տարի անընդմեջ հովանավորչական գործունեությամբ է զբաղվում և հայաստանյան ավտոմրցությունները անցկացվում են նաև նրա հովանավորչությամբ։ Միջոցառման ժամանակ նշվեց նաև այն մարդկանց անունը, ովքեր այսուհետ համարվում են Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի անդամ։ Մրցանակներ հանձնվեցին կանանց միջազգային օրվա առիթով կազմակերպված կանանց ձևավոր վարման մրցության մրցանակակիրներին։ Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի ավանդական նպատակների իրականացման գործում ծառայակշիր ավանդի և ավտոսպորտում երկարավյա ակտիվ և մեղնավոր գործունեության համար շնորվել է պատվավոր անդամի կոչում։ Ավտոմոբիլային ֆեդերացիայի նախագահ Գագիկ Աղաջանյանը մեծ հանդիսավորությամբ նշեց նաև այն մարդկանց ու ընկերությունները, որոնք մեծ ներդրում են ունեցել Հայաստանում ավտոսպորտի զարգացման գործում։ Հուշանվերներից անմասն չմնացին նաև Ավտոդրայվ և Drive News հաղորդաշարերի ստեղծագործական խմբերը՝ իդեմս Մխիթար Հովակիմյանի և Հարություն Դադուրյանի։ Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիան շնորհակալագիր է տալիս։ Ուրեմն տրվում է Ավտոդրայվ հեռուստահաղորդման աշխատանքային կոլեկտիվի 2015 թվականի Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի միջոցառումները ըստ պատշաճի լուսաբանելու համար։ Բացի այդ, մենք խորհրդակցեցինք նախագահության անդամներով և ասել, որ եթե որևիցե մեկը տվյալ չի, այս տարի Հայաստանում ներկա էր աշխարհի 2014 թվականի չեմպիոն Նիկոլա Մինասյանը, մեր հայրենակից, ֆրանսիահայ։ Մենք հրավիրեցինք, նա եկավ որոշ հուշանվերներով, որի մեջ իր անվանական ժամացույցներն էին, ես ինձ իրավունք վերապահեցի այդ երկու անվանական ժամացույցները Նիկոլա Մինասյանի, այսօր հանդեր մեր երկու չքնակ երիտասարդ։ Մենք շնորհակալ ենք նման ուշադրության համար և պատրաստ ենք այսուհետ ևս ներդնել ամեն ինչ, որպեսզի մեր հաղորդումները չկորցնեն այն լսարանը, որ ձեռք են բերել երկար տարիների ընթացքում։
Այս միջոցառումը ավարտվեց ավանդական ֆուրշետով, որի ընթացքում ներկաները արդեն ոչ պաշտոնական միջավայրում շփվեցին միմյանց հետ, փոխանակվեցին մտքերով, նաև պլաններով, որոնք պետք է իրականացվեն մոտ ապագայում. Թողնենք այս ջերմ միջավայրը և տեղափոխվենք Հայաստանի երիտասարդական հիմնադրամի շենք. Այստեղ միջոցառում է անցկացվում STR մարզականակումբի կողմից իդեմս ակումբի նախագահ Արսեն Մանուկյանի։ Միջոցառման հիմնական նպատակն է ամփոփել անցնող տարին և ընդհանուր հաշվարկի արդյունքում մրցանակային տեղեր գրաված արշավորդներին հանձնել իրենց հասանելի մրցանակներն ու պատվոգրերը։ Այս մասին իր ողջույնի խոսքում ասաց STR մարզականակումբի նախագահ Արսեն Մանուկյանը։ Մրցանակներ հանձնվեցին Drag Racing 2015 առաջնության A դասի հաղթողներին։ Այսպեսի Սաղապատյան, Բոյաջան Արմեն, Երջանդան Նուսիկ, Սաղապատյան։ Արմեն Բոյաջան։ Այժմ մրցանակներ ստանալու հերթը Drag Racing-ի B դասի ներկայացուցիչներինն է. Գուրգեն Բաբայան, Պետրոսյան Սերգեյ, Գևորգյան Պարտակ։ Վերջապես մրցանակներ են ստանում C կամ բացարձակ դասի ներկայացուցիչները։ Հախումյան Ալբերտ, հաստատ առաջնակամ է մեր մոտ կարգի դառնում, Հախումյան Ալբերտ, մոտեցեք, Բաբայան Ելով, երկրորդը զբաղեցրել առաջի անգամ այս տարի Ելովը արդյունքը ցուցաբերել ձեր մրցական գաղտնի առաջինը։ STR մարզականակումբի կողմից կազմակերպված կարտինգի առաջնության ժամանակ մրցանակային տեղեր զբաղեցրած մարզիկները նույնպես ստացան նվերներ և պատվոգրեր։ Հատուկ շնորհակալություն ՆԱԿ Oil ընկերությանը։ Այս ընկերությունը նույնիսկ ամենադժվարին պահերին եղել է ավտոսպորտի գլխավոր աջակիցներից մեկը, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում նրան, իդեմս տնորեն պարոն Սուրեն Մխիթարյանին։ Իդեպ, այս տարին ՆԱԿ Oil-ի համար ևս նշանակալի տարի էր, քանի որ լրանում էր ընկերության 10 տարին։ Ուշադրությունից դուրս չէին մնացել նաև մոտոցիկլային սպորտով զբաղվող արշավորդները։ Մրցանակներ հանձնվեցին նաև մոտոկրոսի ասպարեզում իրենց լավագույնս դրսևորած մարզիկներին։ Վերջապես մրցանակներ են հանձնվում 2015 թվականի փոքրիկ վարորդ ամենամյա մրցարշավի մասնակիցներին։ Իհարկե, գրագետ ու կարգապահ վարորդներ դաստիարակելու գործում նման միջոցառումները առանձնակի դեր ունեն։ Շնորհակալագրեր հանձնվեցին նաև բոլոր աջակից ընկերություններին և այն մարդկանց, ովքեր մշտապես օգնել են մրցությունների անցկացմանը, ինչպես նաև մրցավարներին, ովքեր իրենց պրոֆեսիոնալիզմը ներդրել են մրցությունները բարձր մակարդակով անցկացնելու գործում։ Իհարկե, ավտոդրայվ հաղորդաշարը կարելի համարել ակումբի աջակիցներից մեկը։ Իդեմս Մխիթար Հովակիմյանի, քանի որ ոչ մի մրցություն առանց նրա չի անցնում։ Իսկ վերջում ավանդական ֆուրշետ։ Իհարկե, այսպիսի մթնոլորտում ավելի հեշտ է զրուցել պլանների ու իրականացված ծրագրերի մասին։ Իսկ այս մտերմիկ միջավայրն ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Golden Grape Armas ընկերությանը։
Մեր մրցանակաբաշխությունը դեռ չի ավարտվել եւ մենք տեղափոխվում ենք Զանգու ռեստորանային համալիր։ Իսկ այստեղ արդեն մրցանակներ ու հուշանվերներ կստանան ցեխոտ ու քարքարոտ ճանապարհների սիրահարները։ Իսկ մինչ կսկսվի բուն արարողությունը, փոքրիկ վերհուշ անցնող տարվա իրադարձություններից։ Զինվորական նվագախումբը իսկը տեղին էր նման միջոցառման համար։ Առաջինը իրենց մրցանակները ստանալու համար բեմ են բարձրանում Jeep Trophy կողմնորոշում մրցության հաղթողները։ Կարծում եմ դուք հիշում եք, որ մեր հաղորդումներից մեկում անդրադարձել էինք այդ մրցությանը։ Իդեպ այս մրցության համար պատրաստվել են յուրահատուկ գավաթներ։ Պատվոգրեր են հանձնվում տարբեր անվանակարգերում։ Տարվա հայտնություն, Խաչատուր Ասատրյան, ամենաբարձր անցողականությամբ մեքենա, Ցոլակ Գալեյան, ամենաերիտասարդ արշավորդ Արմեն Ղազարյան, Քարացիկլի ամենաերիտասարդ վարորդ Գևորգ Ջամբելյան, պլյուս 700 կիլոմետր Արտուր Թևանյան, Հայկ Արաքելյան, տարվա ծայրահեղություն Հայկ Հարությունյան, տարվա ինտուզիաստ Խաչատուր Գևորքյան, տարվա անփոխարինելի Գարի Գասպարյան, լավագույն միջազգային ընկեր Շաքո Սիրազը։ Շնորհակալագրեր են հանձնվում այն մարդկանց եւ ընկերություններին, որոնք մշտապես աջակցում են անկումբի զարգացմանը եւ մրցությունների անցկացմանը։ Ավտոպատիների խանութ սրահների ցանցի տնօրենի Դավիթ Մարտիրոսյանին, որը մեզ հետ եկել է առաջին օրվանից։ Անկեղծ ասեք, ուրախանում եք, երբ տղաների մեքենաների ապակիները կոտրվում են։ Եթե ինժողությունը չի դավաճանում, 7-րդ օրից։ Այո, չեմ ասել առաջին օրերին հետագրում է, բայց հետո սխալվում է։ Պետք է մեր գլխավոր գործընկերոջը շնորհակալություն հայտնեմ, որը առաջին օրվանից եղել է ընկերության ակումբի կողքին, որի մասին երեթե եթիքս շատ բան չպետք ասեմ, իպարս պատճառով, որ երբ ասում ես նատ օյլ, ամեն ինչ արդեն պարզ է դառնում։ Նախորդը ներկայացնում է մոթուլ, ռոսներ, քեսախտոր և մի քանի այլ հայտնի ապրանքանիշերի ապրանքներ և Հայաստանում առաջատարներից է, և իհարկե մեր հարգելի սիրելի Սուրեն Մխիթարյանը, ես հիշում եմ, որ դեռևս շատ նոր առաջին մի քանի օրվանից է եղել ակումբի կողքին, և միշտ հիմա մեզ հետ է, ինչու՞։ Դե, որովհետև նախ մեր ապրանքը առաջին անհրաժեշտ է տղաների, երկրորդը Արտաշը, երրորդը ծեր սիրուն միջոցառումները և ընդհանուր առմամբ ավտոսպորտը։ Ավտոդրայվ հաղորդաշարը կարելի համարել ակումբի աջակիցներից մեկը, քանի որ ոչ մի մրցություն առանց նրա չի անցնում։ Ներկաները հարգեցին նաև ժամանակից շուտ կյանքից հեռացած Վազգեն Հարությունյանի հիշատակը։ 4x4 օֆ-ռոդ ակումբի անցած ուղու մասին պատմող տեսանյութը բավական մեծ աշխուժություն մցրեց ներկաների շարքում։ Այժմ անցնենք միջոցառման ոչ պաշտոնական հատվածին, ավանդական, ուզում եմ ասել ֆուրշետ, սակայն ավանդական բառը կարծես չի համապատասխանում ֆուրշետին, քանի որ այն ամենևին էլ հայկական չէ։ Այս հյուրասիրությունը, որ կազմակերպել է 4x4 օֆ-ռոդ ակումբը, ավելի է համապատասխանում ավանդական բառին. սև հաց, խաշած կարտոֆիլ, ավանդական թթու, օղի ու հաճելի ջերմ մթնոլորտ։ Այս ուրախ նոտայի վրա էլ թույլ տվեք հրաժեշտ տալ ձեզ։ Օգտվելով առիթից շնորհավորում եմ ամբողջ հայազգին Գալիք Ամանորի ու Սուրբ Ծննդյան տոների արթիվ։ Թող Գալիք տարին ձեզ բարիք ու երջանկություն բերի, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ տարի։ Հաջողություն։Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոել ընկերությունը իր Start All ապրանքանիշով։
2015 թվականի լավագույն մատակարար Նակոել ընկերությունը ներկայացնում է գերմանական հերթական բարձրորակ շարժիչային յուղերի եւ անտիֆրիզի Startol ապրանքանիշի լայն տեսականին։ Startol-ը մատչելի է եւ նախատեսված է բոլոր տեսակի մեքենաների համար, անկախ դրանց շահագործման պայմաններից։ Startol, գերմանական որակ, համաշխարհային ստանդարտ։ Նակոել ՍՊ, լավագույն յուղերի մատակարար։